կոնֆերանսների ամիս ասկսան։ Հարցը գցել է։ Մեր AI կոնֆերանսնա։ Որ նպատակենը որ Հայաստանում AI-ը ավելի պոպուլյար սարքենք։ Ես էլ վերջապես առաջ անգամ մեր AI Conf-ին կգամ։ Միանգամից ձենից որակը լավացավ հենց partner-ների համար ասցիր։ Բարի գալուստ, ստ էպիզոդ 36։ Այսօր Երիցյանը չկա, ինչու՞ չէ բեր գործ տեղը։ Կոնտրոլ են բաներից էլ ընկեն։ Բիձեքից էլի որ ամեն ինչ տեսել են կյանքում, լավ է, դրան չնա չէ բան, բայց այնտեղ ամենաշատը տտեսումները զարգացնում ու տեխնոլոգիաները պատրաստումի վտանգը։ Հա, հետաքրի, որովհետև այսպիսի տեխնոլոգիա Հայաստանում արդեն մի քանի տարի առաջ կար, 8 տարեկան երեխեքը AI իմացավ, իրանք են ձեր գործը խլելը։ Որը մեր կառավարությունը հակառակն է փորձում, որ ընկերություններն են AI-ից ամենաշատ revenue-ները աշխատել։ Microsoft-ն դժվել են։ Գիտե 2000 թվին նայեր ինտերնետը չքան revenue ունի, բայց մը տրիլիոններ է, էլի։ Ահա շատ հավես է դժվում, ինչքան արագ է զարգանում Neuralink-ը, Elon Musk-ի գանգը մեջ ծակում են, բրամոյ մտնում են խելքիդ մեջ, այսպես ասած։ Եթե երկուսից մոտ Neuralink դրած լինի, ապա կմտածենք իր կհասկանանք հանցար։ Չէ, լավ, ու ինչա գիժ է այս մարդը, չի, բայց արդեն երևի իր դեպքում չի աշխատում այդ արգումենտը։ Մեկը Իտալիայի վարչապետը Ցիլիբիլիան։ Հիմա ասում եմ ես Dodge Father-ն եմ, էլի լինելը։ Կարող են մոտըս տենց ավերջիկը։ Դե մի շապատ 3-ով կլնենք Digitec-ում ենք անելու podcast-ը։Արջանիչկա չկա մոտդ։ Ինչ ոչ մար։ Մայն գնացել էի Ֆրանսիա, Մոնակո։ Այդ իշ թանգեր ամեն ինչ։ Փոշմանել եմ որ գնացել։ Ինչ կարող։ Հայաստանն էին գնացել։ Ահա։ Բայց բանը չարժի։ Խորտում տալի։ Որ հարցն է խորտ տալիս գնանք, խորտում տալի չգնալ։ Բայց շատ սիրուն էր։ Տոնց ոնց որ պապիկ տատիկների համար Disneyland դներ, տոնց թանգա ավտոներով 80-ի մոտ որ արդեն retire-ն եղել, գալիս էին ֆրֆրալու օտեղ։ Գնացել եմ, չեմ հիշում, 2-3 տարի առաջ, այնտեղ չեմ մնացել, բայց ծաղ յախտաներ են, ոնդե մի հատ կազինո է, հա։ Ու տատի պապիներ են։ Հա։ Ահա մենք էլ Իտալիա են գնացել անցած շաբաթ հանգստանալու։ Պետք է սիրած այդ Amalfi Coast-ը։ Ահա, այդ ինչ էր, այդ ավտո քշել է, մի հատ այնպես փուճուր ավտո է վերցրել մեխանիկական։ Մորատը քշել է։ Ոտոնց հրոմից քշել եմ հենց այդտեղ։ Այդ վերջի պահում տենց այնքան խնդալու էր, տենց պահի տակ եմ սովորել զատնի տալը, որ պետք է բարձրացներ էլ։ Գորոստոսը պետք է բարձրացներ ու քաշեր։ Ոնց լավ խայտերը կերան ճամփին։ Բայց դա ավելի շատ դեմ փրփրալու արտան գործան երեսանը։ Պոդքասթերը արել, նկարել ենք ցելեին։ Հա, դե հիմա մեկ-մեկ էլ կարելի է, ես մի քանի տարի է նորմալ չի հանգստացել։ Առաջի 2 օրը կարացա գործի մասին չմտածամ, հետո որ ավտոյի մասին էի մտածում։ Ոնց քշեմ այդ ավտոն։ Մանը իքտա փախման բնազդեր մոտը թա, տոնց։ Տոնց ասեք, ասեմ, ինչ բաներ ասեմ, crispy ասեմ, չէ։ Հիմա չէ, էսօր չէ, արի մանը։ Բայց իր մի շաբաթ լավ խառնա, չէ՞, այտենց մի շաբաթվայից Techno ամիս է սկսում, կոնֆերանսների ամիս է սկսում բանում Երևանում, ինչ պլաներ ունես։ Արդեն գցել է, իմերջը կար, չէ՞, այդ ոնց որ եղավ։ Եղավ։ Հա, երեկ էր ոնց որ, երեկ չառաջ օրը, կարոնա սպիքերը մեր մոտից, պրոդակտը։ Եկ պտի հելը լինի։ Digitec-ը ու WCIT-ն հոկտեմբերի 3-6-ն է։ Այն ինչ կա, որ ասում ես, իվենտների ամիսը, մեր AI կոնֆերանսն է։ Դե մեր AI կոնֆն անելու, հա։ Այդ ինչ կոնֆերանս է, այդ կաս, այլ երկու բարով ասես մարդ։ AI կոնֆը։ Հա, ես երրորդ տարին անում ենք, ընդհանուր նպատակենը, որ Հայաստանում AI-ը ավելի պոպուլյար սարքենք, ես տարի տենց լավ մեզ ռազմախենք վերցրը, բոլոր շուկայում են ընկերները, որոնք զբաղվում են AI-ով, հրավիրել ենք որպես սպիքեր, որպես պարտներ մասնակցելու, Սունդուկյանի հանդրոնում առնելու հոկտեմբերի 12-ին, ժամը 11-ին սկսելու է, ու նաև իքը հետաքրքիր թեմաներ առնելու, կամ ասկամաս publish ենք անում թեմաները, արդեն մի քանի հազար մարդ գրանցվել է, մոտ 15 պարտներ ունենք, ու ես պայն մոտ 50-ից ավել սպիկերների pipeline ունենք, որը պետք է հասկանանք, ովքեր են խոսել։ Այսինքն թեման այն է, թե ոնց էս AI-ը օգտագործում արդյունավետությունը բարձրացնելու,
համար աշխատանքի տեղը ու նաև ինչ է այս ստեղծում դրա համար, հա, այտենց։ Դե ընդհանուր AI թեման այն է, որ ինքը մտածում ենք, որ հաջորդ տեխնոլոգիական հեղափոխությունն է առնելու ու էկոնոմիկաները դրանով են աճելու։ Իսկ դա ոնց է տեղանում, մարկանց ոնց որ էկոնոմիկայի աճը, դա մարկանց աճն է, չէ՞, productivity-ն։ Ու երկու մասը փորձելու ենք ներկայացնել, համ թե ոնց են մարդիկ օգտագործում իրենց productivity-ն բարձրացնելու աշխատավայրում, համ էլ ընկերությունները ինչ product-ներ են սարքում, որով կարող են մարդիկ օգտվեն այդ product-ներից, որպեսզի ավելի productive դառնան։ Նաև մտածում ենք առավելության անդամներին հրավիրենք, որ հասկանանք պետությունը ինչա մտածում, AI-ը ոնց կարա պետության մեջ ինտեգրել։ Դուզը շատ ուժեղ է։ Ես էլ վերջապես առաջի անգամ մեր AI Conf-ին կգամ։ Երբեք չստե չեմ եղել, որ գամ։ Apply-ը այլես որպես speaker։ Ինձ առաջարկեցին, ասացի, չէ։ Okay. Մենք գամ ստուգեմ տենամ ինչ conference-ը։ Որակը ոնց է։ Դե մի հատ բան կարամ ասեմ, պարամետր որակի հետ կապված, նախորդ տարվա սպոնսորները ես տարին են սպոնսոր։ Մի անգամից ձենիս որակը լավացավ հենց partner-ների համար, ասցիր։ Ես վաղը բան եմ, ֆիզմատում եմ սպիկեր, գնալու եմ ֆիզմատ աշակերտներին, crispy ու տարբեր դիպսատի BigStory մասին պատմեմ, տենց ագին ֆիզմատում ներդրում ենք ուզում անենք, լավ, տեսնենք ուր կհասնի դա։ Բայց երեխեքի պետք է այդ ամեն ինչի մասին մի քանից իմանալ, թե որպես inspiration։ Նու չգիտեմ, ապշա ես լավ չեմ հասկան, որ 12 տարի են սարքել դպրոցը, մի քիչ շատ չի ձգվել իրանց, մի քիչ լավ պահել է էլի դպրոցը, ասենք իրանց 12-րդ դասան, այդ տարիքի երեխիքը արդեն ես թույն թուլեր են սարքում, բաներ են անում, արտասահմանում, իսկ հիմա ինչքան շուտ ցույց տաս այդ աշխարհը, ինչքան տենց ինդուստրիան, productivity-ին եւ այլն տարբեր բաները բերես ցույց տաս իրանց, այդքան շուտ ավելի կյանք կմտնեն ու իրանց որոշումները ավելի լավը կլինեն։ Այդ է իրական կարող է մի քիչ շուտ, բայց ցույց կարաս ավելի շուտ սկսես, հետո այդ էֆեկտը կարա նաեւ համալսարանում տալ։ Այս մի քանի անգամ album as talk եմ արել երեխեքի համար, լավ հարցեր տվող երեխեքի կան, ոնց որ ասենք մի 10%-ը իրոք հետաքրված է տեխնոլոգիաներով, բայց ֆիզմատում կարող է դա ավելի մեծ տոկոսը լինի, այնտեղ շատ եկի ֆիզմատ ուղղությունը ընդհանրում ավելի շատ քսել են տաս ծրագրավորում, մաթեմբան խորանում էլի շատ հետաքրքիր է ինձ վաղ էլ, ինչպեսին է առաջի անգամ տենց հենց կոնկրետ աշակերտներից շփվելու այնտեղ ու, բայց ես տենց միշտ տենց հարցերը մտածում եմ, որ եթե ես փոքր ժամանակ, չգիտեմ, ինչ-որ հայ tech entrepreneur guy չորտես բաներ պատմեր, ինչ կարքի inspire կլնի էլի։ Մեր մոտ այնժանակ չկար, այնպես բաներ չեն գալիս ու չկային էլի այդ մարդիկ, բայց իսկ շատ inspirational ավակի, որ ասենք, չգիտեմ, ֆիզմատ ավարտած, ես ինչ-որ ոչ փայլել եմ այդ դպրոցում, ոչ բան, այսինքն եթե ես կարամ, դուք էլ կարաք վիճակը։ Okay, լավ, անցնենք podcast-ին։ Եղավ, Ժողջ ջան, բարի գալուստ էպիզոդ 36։ Այսօր Երիցյանը չկա, ինչ-որ չեպ էր գործ տեղը, մյուս անգամ շատ տարլում իրան մոտ տնց չեպները, տնց ուղակի մոտպես բա, կամ էլ տնց տեսամ տարլում։ Այդ ստեջում միշտ էլ լինում է, ավելի շատ տարլում, ինչքան early stage այն ստմա, այդքան այն մի կին մանդրինք ոնցոր են բաղաներից էլ ենք են բիձեքից էլի, որ ամեն ինչ տեսել ենք կյանքում, լավ էր դրան ինչն է չեպ է բան, բայց ընդեղ սովորել ենք։ Դե մի շաբաթ երեքով կլնենք, Digitec-ում ենք անելու podcast-ը, այս շաբաթից, yeah, in person։ Ահա, իսկականից, yeah։ Դաս լիքը իրականում միշտ հյուրեր էինք հրավիրում նախորդ էպիզոդներին, բայց ահագին դաս նորություններ էր հավաքվել, ահագին հետաքրքիր բաներ կա խոսալու։ Առաջի topic-ը ուզում էի, այս վերջերս դու շատ ես սիրում այս topic-ները, այդ defense startup-ներից մասին խոսանք, մի երկու YC-ից, դե ասեցինք արդեն էպիզոդների ժամանակ, որ YC-ն սկսել է այդպես defense startup-ների մեջ invest անել, ու իրանց առաջին իրականում զենք սարքող startup-նա, կոչվում է RS Industries, որը
բաներ ասարկում, հրթիռներ ասարկում, հակատ նավային հրթիռներ են, որոնք մի 10 անգամ ավելի փոքր են եղած ոնց որ ընդունված հրթիռներից ու մի 10 անգամ ավելի էժան են, այսինքն 3 միլիոն է մի հրթիռը այդ հականավային, հա, ասես իրանք 300 հազարով ասում են որ սարքելու են, այնպես թեվավոր հրթիռը էլի, ու շատ հետաքրքիր է իմ համար, որ այնպես public-ly խոսում են դրա մասին, այսինքն իրոք փոխվել է էլի ինդուստրիան, անհնար էր պատկերացնել մի 2-3 տարի առաջ, նա 2 չէ, 3-4 տարի առաջ, որ ինվեստորները այնպես public խոսային, հպարտորեն խոսային, որ զենք արտադրող կամպանիայի մեջ են ինվեստանում, չէ, բայց հիմա այնպես YC partner-ները հպարտորեն Twitter-ում այնպես մարամասն գրել են, թե ինչ cool company այսի, թե ինչու են ինվեստարել, շատ հետաքրքիր էր այդ։ Աննա դիտչերանս քրես, բանստա։ Իրաս partner-ներից է YC, այսպես ամենաակտիվներից մեկն է ու այս YouTube-ում իրաց դեմքն է։ Այստեղ են ասում, ոնց որ US-ը պատմականորեն սկսել է թեկը զարգացնել, Silicon Valley-ն ընդհանրապես զարգանալը սկսել հենց ռազմական թեմայից, ու երկրորդ համաշխարհից հետո դարպանը ստեղծվել, այդ ինտերնետի ու միկրոչիպերի տարբեր պրոյեկտները, որ ու պետությունն էր դա հիմնական ֆանդինգ անողը, ու Silicon Valley-ն զարգացել ու գնացել դեպի այս software պուպուշուղիզմն էր, ոչ military evidence, ասում եմ ժամանակտան, որ հետ գանք, մենք ենք փոխում մեր ուղությունը, ու հիմնական պատճառը ստեղ չի ասում, բայց ուրիշ վիդեոներում ասում են, որ Չինաստանը դաս լավ հզորացել է, դաս military budget-ը 60 միլիարդից դարել է կարծեմ 270 միլիարդ, դաս 4x է վերջին 5 տարվա մեջ, ու ամենից շատ ավելի էժան ու ավելի լավ են անում, ու եթե մեզ պատրաստ մլնի, պետք է ոնց որ շուտ դա պատրաստված լինի ամերիկան, մենք լավ նախադասություն կասմա ամենաշատը տնտեսությունները զարգացնում ու տեխնոլոգիաները, պատրաստումի վտանգը, այլ ոչ թե պատրաստումը, որտեղ երբ մտածում ես մեծ պատրաստում անելու, գնում դիքի ինվեստոր է անում, ծոր դիքը պատճառ կա, այսինքն դա ստիպ գավերնմենթ լեվելի ասել են տրեյքշն ժամանակն է, որոդ կապեք զենքենք սարկոնցը, այս ինձ թվում է ոչ թե տենց են ասել, այլ եկել ասել են օքեյ, այս մոնոպոլիները որ կան բանում հին ընկերությունները, որոնք ահա որ ամեն ինչ դանդաղ են անում, վատ են անում, թանկ են անում, ոչմ արդեն հերիքա, զզվեցինք այդ կոռուպցիայից, մեզ ինովացիա է պետք, դրա համար մնացածին ենք բացում, հեշտացնում ենք process-ները, որ ստարտափը կարողանա ինչ որ փոփոխություն անի, ու այսինքն այնպես բացել են էլի շուկան, այսինքն փակ է շուկան, հիմա ազատականացնում են շուկան, ու ինվեստմենտներն էլ գնում են այդտեղ, որտեղ գիտեն դի ոնց որ եթե ինչ որ բան լավ բան սարքում ես, շատ մեծ կոնտրակտներ կարաս անես ու միանգամից էլի այդ մեծ կոնտրակտները կարաս ստանաս, եթե այդպես ինովատիվ բաներ ես անում, մարքեթի աճնել է կարևոր, որ դա մի բան է ավելացնում, ասենք աշխարհի GDP 2%-ն է ծախսվում ռազմական թեմաներով, մոտ $2 trillion, ու հիմա ամերիկան Եվրոմիությանը արդեն համոզել է, ոչ Ռուսաստանն է համոզել այս պատերազմը, որ պետք է GDP տոկոսը բարձրացնեն, ու մենակ արմենության Եվրոպան եթե սկսի այնքան ծախսել, ինչքան Ամերիկան, ասենք $1 trillion շուկայի ավելանալու հաջորդ 5 տարում, ու արդեն Ֆրանսիան ու Գերմանիան հայտարարել են, որ ուզում են դառնան, այդ էլ է մեծ թեմա, ասենք եթե 2 տրիլիոնը դառնա, ասենք 8 տրիլիոն կամ 6 տրիլիոն, դա շատ լուրջ ու նվել։ Հա, մի հատ էլ ստարտափ ցուստամ, ուրեմն YC-ից, ասես շատ է տաքսկիրա, ես կոչմա Thesus, հա, Thesus, ուրեմն մի հատ համակարգ է, որը կպցնում ես դրոնին, ու ինքը GPS ֆունկցիոնալությունը ունենում, այսինքն կարողանում է հասկանա ինքը որտեղ է գտնվում, բայց առանց GPS ունենալու, այսինքն իր մեջ բան ես մտցնում, նկարներ ես, հա, satellite imagery ես մտցնում, ու ինչ որ այս բանն է inertial IMU էլի կոչում, inertial measurement unit ես դնում, ու ինքը կարողանում է հասկանա, թե որտեղ է ու navigate լինի, այսինքն իր վրա ոչ ռադիո կա, ոչ բան, այսինքն չես կարող իրան jam անես, jam-ը այն է, որ ռադիոները սենց սիգնալները բան ես անում, փակում ես, խլացնում ես, հա, ինքը չեն կարող, չեն աշխատում։ Այսքան շատ հետաքրքիր, որովհետև այսպիսի տեխնոլոգիա Հայաստանում արդեն մի քանի տարի առաջ կար, ու չգիտեմ ուր է հասել, բայց այնտեղ ոչ
prototype-ը էլի այդ YC-ում, ասենք, չգիտեմ, մի քանի շապաթում սարքել են էսի ու մի անգամից մտել են YC, ու ինչ-որ ծախել են ինչ-որ մեկին, մի անգամից մի հատ deal են արել, բայց հետ շատ-շատ արագ է զարգանում սենց բաները, ճիշտ է լվի բարդը լավ precision ստանալը, տենց մանրամասն տեղակ չեմ, բայց շատ հետաքրքիր է, որ մերոնք ինչ-որ բաները սուղությամբ շուտ վայնց էին արդեն անում. Բայց մեր ծողությունը քիչ ուրիշ է, ինչքան որ ես եմ ծանոթ, ավելի շատ այդ իներցիալ հաշվարկման համակարգերով փորձում են հասկանալ, էլի այդ IMU-ի վրա նախնական կոորդինատներն ու արագացումները, ոնց որ այդ Նյուտոնի օրենքը հետ ինտեգրել ֆոնս որ փորձում են այդ բանը հասկանալ, էլի կոորդինատները, սրանք բայց կամերայով է, չա։ Բայց այլ են տես պրոտոտիպեր կամերայով։ Այդ ես եմ ասել, պետք է կարող դասել, այդ ինչ որ ես ասում եմ, հիմնական նախատեսվածը որ կարա միջև 20 մետր սխալմունք ունենա, եթե խփում ես ստատիկ օբյեկտ, ասենք հարվածային դրոնն է, որ պետք է 20 մետր տեսությամբ խփի, այդ 20 մետրի համար օքեյ է, էլի այդ տեխնոլոգիան հերիքան։ Այսի երևի ավելի օգտակար կլինի, ավելի precise բաների քննքին լուծելու համար։ Սրա լավ է նա, որ ոնց որ դու իրան դու ինքը կարա փոքր լինի, ոնց որ եթե տես կարաս պատկերացնես, որ համարյա թռչունից չի տարբերվելու, էլի։ Այսինքն այդ ռադարները բանը, այսինքն ոչ ռադիո կա, ոչ մի դեպ իրան չես կարա դետեկտ անես։ Եթե շատ մեծ լինի, իհարկե չափսերով կհասկանաս, որ մեծ բան է, բայց չգիտեմ, այդ տես ահագի լուրջ տեխնոլոգիա կարա դառնա, ու բայց չգիտեմ, մեր մոտ ուր գնացածով այդ ամեն ինչը։ Բայց մեր կարող պատմենք ուր հասավ, չգիտեմ, գոնե public-ը, ինչ որ public-ը միանշանակ արժի պատմել, որովհետև այդտեղ թակում ողելու ու պատմելու այդ բալանսը ճիշտ պետքա ողել, էլի, որովհետև եթե թակուն ես ողում, մարդիկ ընդհանրապես վստահություն չեն ունենում, եթե շատ ես ասում, պարզա ուրիշներն են իմանում, որ ես հասել, բայց ինչ որ ճիշտ բալանս անհրաժեշտ է ողել, որովհետև մանավանդ 20 թվականին ինչ եղավ, այդ միջև է թակուն էին ողում, դուս եկավ, ոչի բան էլ չկար, չէ՞, ու տենց վստահությունը միանգամից հանրային վստահությունը ընկավ էլի ամեն ինչի, բայց եթե դու ճիշտ ասես, բայց այնքանով ինչքան կարելի է ասել, ես կարծում եմ այնպիսի հասարակության համար ինչպիսին մերն է, դա կարևոր է, այսինքն ազատ խոսք ունեցող դեմոկրատիայում էլի, տենց եթե կարանք տենց անվանենք այսօր, դե ընկերություններ կան, որոնց արտադրանքները ճիշտ է մարքեթինգային սայթեր չեն, բայց ասենք մեկը ռեպորտաժ ունի իրենց մասին, ոքի դիքը մարդ չի իմացել, չեմ տեսել մի հատ տեղ, որ ոնց որ բոլոր մեր product-ները ռազմավարությունաբերական, որ սարքում են, դրանց մասին այդ գոնը public information-ը միտը հավաքած լինի, էլի։ Իսկ թե օգտակար կլինի մի օր տոնց կարանք մի երկու օկել հրավիրենք ու տոնց cover անենք, էլի։ Այնչքան որ հնարավոր է բաց ասել, իհարկե շատ հետաքրքիր կլինի, ինձ էլ շատ հետաքրքիր կլինի։ Սուպեր։ Okay, անցնենք մյուս նորությանը, հետաքրքիր, մի հատ ընկերություններ, տենց մի քանի շաբաթ առաջ, տենց միս թմաս տելթում էր միջև էդ, տենց անաունս արեց, որ սիդ, հա, սիդ էր ոնց որ տես 60 միլիոն դոլար կուրսորը, թե Series B էր, չեմ հիշում ճիշտ ասած, ոնց որ տես սիդ էր, ու տենց լիքը հայտնի մարդիկ ու ինվեստորներ ինվեստ էին արել, ստեղ սա նայենք լինքն էլ կար, չէ, Series A-ա, 60 միլիոն Series A-ա արեցին, ինքը ինչ է, ուրեմն editor-ը, այտենց code editor-ը, այս թիմը այտենց բավականին հայտնի editor-ներ է հեղինակել, tool-եր ունեցել, հիմա այդ փորձի հիման վրա այտենց վերցրել են AI-ը native, այսպես AI first code editor-ը սարքել, որտեղ դու ոնց որ կոդին access ես քո տալիս editor-ին, ու ինքը կարողանում ես տարբեր ֆունկցիաներ անել արդեն AI-ի միջոցով, չգիտեմ, կոդ գեներացնի, կոդ բացատրի, կոմենտներ ավելացնի եւ այլն տարբեր բաներ անես ու ասես ինչ սարքի, սարքի, ու տենց իրոք գմփսրել այս կուրսորը, ու միշտ ես արդեն երեխան, որ այդ վիդեո էր, 8 տարեկան երեխա էր, 8-9 տարեկան, ու տենց վիդեո էր սարքել, ինչու՞ մի հատ tool էր սարքել այդ երեխան, տենց համ պատմում է ինքը, համ գրում է, այդ ոնց որ ասում է ինչ անի, կուրսորը անում է, ու վերջում մի հատ այնց chat application as arcom, ինչ որ ոնց որ թե Harry Potter-ի թեմատիկայով, այնց հավես, պրոստ շատ cute երեխա էր, էլի հավես երեխա էր, ու այդ վերնագիր է tweet-ի ասում է AI-ը չի
բանանելու, ձեր գործը խլելու, այլ 8 տարեկան երեխեքը AI իմացող, ձեր իրանք են ձեր գործը խլելու, դից լավ viral էր գնացել այդ։ Ես դից շատ թեթև եմ օգտագործել, ճիշտ ասած շատ եմ ուզում օգտագործեմ, բայց ժամանակ չլինում, չեմ կարող տրամադրվեմ։ Դու օգտագործել ես ինչ-որ բան, գիտեմ ինչ-որ բան ուզում ես ինչ-որ արել ես ինչ-որ բան։ YouTube-ի download-ը, մոսը մեր պրոյեկտ ունենք CRISPR-ում, որ ուզում ենք այնց app սարքենք, որ մարդիկ link-ը տան ու YouTube-ի transcript-ը download անի, դա ուզում ես սարքե։ Այնց շատ մստացա, բայց այնց դավ գեշեր ու error-ներ տալի, դա հավեշար է դա զեմ։ Հետո բայց հայտնաբերեցի replit-ը, գիտես replit-ի մասին։ Մատ elitens solution-ը, բայց նրանք end-to-end են անում, այսինքն համ front-end-ը, համ back-end-ը, համ hosting-ը, ամեն ինչ տալիս են web app-ի համար։ Ու replit-ով այդ մի բանը ավելի հեշտ ստացա, այսինքն այդ automatization-ի կուրսորը երևի դիվանների համար է սա ավելի լավ, որ code base-ի վրա autocomplete-ան եւ այն։ Այս replit-ը ավելի internet tool սարքելու համար է, սկսեն եթե օրինակ ճիղեմ HR team-ը կամ finance team-ը մենք քնթի ունի լուծելու, եթե առաջ անց համար այդ դրա համար dashboard սարքելը անհավանական մեծ project էր, repeat-ով կարան բարձ բաներ ոնց որ ստանան ու սարքեն էլի, ու նաև այդ սա այդ hosting-ի ու deployment-ի հարցն էլ դրվա ավտոմատացած, ա շատ հավես էլի, բայց մեկ այս չեմ հավատնում, որ այդ ամեն ինչը գնում է developer-ներից գործը խլելու էլի, ստավ այդ էս մի փոքր արագացնող բան են, հələ որ էլի կարող ես open AI նոր մոդելը օմեկ preview-ից կամ հաջորդ օրերուսը շատ լավ լինի ու փոխվի ամենը, բայց այս պահին հələ որ պրոստը մի քիչ autocomplete-ը լավացնում են, էլի նույնիսկ կուրսորը։ Հա, համաձայն եմ։ Ես մի հատ էլ տենց կար V0 էր կոչվում, V0-ը է կոչվում։ Այդ վերսելն է սարքել այդ։ Վերսելի, հա։ Այդ սկսեցի օգտագործել, ուզում էի բան սարքել, ROI calculator սարքել, մեր product-ների համար, դից մոտ prompt տվեցի, տենց ագին արագ չորբան սարքեց, բավականին sophisticated իրականում, որ տենց այդ պահին շատ ոգևորվեցի, ասում եմ, էս ինչ էր, որովհետև առաջ միած սարքել էինք տենց բան, տենց ագին երկար էր տևել, բայց հետո որ սկսում ես մի քիչ էլ բզբզալ, զգում ես, որ տենց չես կարող, ոնց որ ամեն անգամ մի հատ փոքր բան փոխելուց ամբողջ կոդը պետքա գեներացնի ինքը, այդ մեկ, երկրորդը այսքան բաղկային դանդաղ է տևում, մի հատ պատ ուզում ես մի հատ բար փոխես, եկա երկրորդը ասենք consistent չի, ասենք նույն prompt-ը տալիս ուրիշ բանա գեներացնում, ավելի վատն է գեներացնում, այդ ու տենց բաղկային բարդ է դառնում, բայց իրա գեներացած կոդը կարաս download անես, օրինակ այդպես լավ բան ստացար, download անես 10 ինչ թվում ասենք կուրսորին ու վրան արագ փոխես էլի, տենց էլ կարաս անես։ Ես կարծում եմ, որ ոնց որ քո ասածն ավելի ճիշտ, այն թիմերը, որոնք չէին կարողանում ինչ որ tool-եր սարքեին, ավտոմատիզացիան անային, իրանք պետքա հիմա կանան դա անել, հա, լինի դա, չգիտեմ, HR-ում, լինի դա, ասենք, marketing-ում, sales-ում եւ այլն, էլի, այսինքն այդ իրանք productivity-ին պետքա բավականին արագանա ու, չգիտեմ, ասենք, մի տարի հետո հաստատ էս tool-երը շատ ավելի լավն են լինելու։ Իդրած ըստ TechnoMonth-ում փորձում ենք այս խնդիրը հենց ոնց որ մի հատ use case-ի համար լուծել, ինչ որ vision-ը լուծում website circle-ը։ Այսինքն vision-ը ցանկացած front-end-ի համար, այսինքն web application, mobile application, portfolio-ն եք դի անել, այնպես մենակ website-երի համար է։ Շատ շատ բարդ է դրանք լուծելը, այսինքն դու այսինքն դաժան այդ map portfolio-ս ոնեք vision-ը, գնաս ասենք apple-ից մեծ screenshot անես, ասես IIS-ի ստացի, չի կարող ստանա։ Որտեղ ուղղակի ChatGPT կամ չգիտեմ Claude-ի վերջին մոդելները հենց ուշ են տալի, որ ինքը լրիվ այդ հասկանա այդ ինչա, բոլոր էլեմենտները, դասավորությունը, layout-ը, ոնց որ complexity շատ բարդ է կոդի իրականում, ու լշատ կա ինստում, որ երևի էլի շատ քիչ գիտեմ կարող մի օր արդեն բարձրվի կա արդեն լավ մոդել, բայց սպայն թվում է, որ լավ հեռանք նրանից, որ front-end-ը լավ ավտոմատացվի ունենք, հա։ Okay, շառնակելով շառնակենք LLM-ների թեման, մի հատ site-ը ուզում ցույց տայ, կոչվում է the fastest AI, ոնց որ այս ընտրել է 70 միլիոնը, բայց ոնց որ ցույց է տալիս, թե որ API-ներն են այսօր, որ մոդելներն են ամենաարագը աշխատում բանում, LLM-ները էլի ամենաարագ response-ով աշխատում, դե Grok-ի մասին շատ ենք խոսացել, այս Grok-ի այս 7 pin mixtral-ի ամենաարագն է, բայց նաև ունի 70B, ճիշտ է, այս քվանտիզացիան 8-ա,
երևի դրա համար փոքր է, դրա համար է արականում, չգիտեմ։ Բայց ես եւս մեկ ֆիրմա առաջացավ, ես երկու պոդքասթ sense բաների մասին չխոսացինք, եւս մեկ ֆիրմա launch արեց, Cerebras-ը կոչվում, որը էլի գրոկի նման չի պասարկում, AI chip, որը շատ ավելի արագ արագա կարողանում անել, քան Nvidia-ն, այսինքն այդ inference-ի առումով ահագին զարգացումներ կան արագության տեսանկյունից, արդեն առնվազն 2 ընկերություն կա, որ շատ ուշ, շատ ավելի արագա կարողանում բանանել, նույն 70 բիլիոնանոց տես բաննա, քան թե Nvidia-ն, Nvidia host-իտները ինձ թվում ավելի ներքևում են, ստեղ օրինակ Nvidia-ն սա 8 բիլիոնն է ընդամենը այդքան այս արագությամբ։ Այս հետաքրքիր, օրինակ մենք օգտագործում ենք, մեր համար օրինակ կան workload-եր CRISPR-ում, որտեղ էական արագությունը LLM-ի, բայց հենց սրանցից ոչ մեկը փաստորեն that's generally available չի, հա, այսինքն եթե ուզում ես ինչ-որ բան անես, այնց ուժեղ լիմիտներ են դնում վրան եւ այլն, այսինքն չունեն այնքան չիպեր, որ կանան scale անեն տարբեր product-ների, չա։ Together AI-ը ունի, որտեղ սովորական H100-ներ է օգտագործում, Nvidia-ի գրոկը չունի, որտեղ իրանց սեփական չիպն է, ու նաեւ իստմալ enterprise infrastructure-ը չեն սարքել, որ կանան ոնց որ այդ քանակը support անեն, որտեղ դա մենակ բանի հարթը չի, չիպի հարթը չի, նաեւ ոնց ասած բոլոր հերթերը կառավարում request-ների, ոնց ասած manager-անում, ոնց ասած tab region-ներում ստանում այդ նույն բանից, որ որտեվ ping-ն է կարևոր, եթե ասենք ստեղից մինչև Ամերիկայի այդ փախած գյուղում ping անենք, այդ գնալ գալնել է այդպես վրա իրական ազդելու, էլի։ Ոնց որ սա հարցը պիտի լուծան իրանք։ Բայց լավ ուղղությունն է, որտեվ influence-ը շատ մեծ է առնելու, էլի։ Կարող է 100 անգամ մեծ է առնել որպես market, քան թե training-ը։ Այդ դու լսեցիր, որ Aramco-ն Grok-ի հետ, Grok-ի մեջ invest է արել մի քանի 100 միլիոն դոլար ու պենց պետքա ահավոր մեծ տենց բան սարքեն, influence data center սարքեն, ու ասենց մի հիմա սա այդ պետրո փողերը գնում են AI channel է մտնում, ես գլուխները կերել են սաուդիների ու էմիրությունների բոլորի invest են անում դրա մեջ, reasonable investment է, չէ՞, դա ասենք եթե մտածում ես AI-ը ինքնա զարգանալը, որ ամենտեղ ինտեգրվելու է, ավելովը մի օր շուտ ամենավ data center-ը քո երկրում ունենաս, էլի մեծ առավելություններ ալի data-ն քո մոտ բալը։ Մի ջերմ որը մեր կառավարությունը հակառակն է փորձում անի։ Ես բայց Amazon-ի։ Չէ, չէ, ես image-ը նկատի չունեմ, որ իա data-ն իրանց մոտ բան։ Ես չգիտեմ այդ data center-ը որտեղ առնելու։ Այո, Ամերիկայում էս իրանց մոտ առնելու։ Չէ, ուղղակի investment էր։ Այդ դի լավ ես ասում։ Երբ որ data center-ն է ուրիշների մոտ է, ու մի հատ լուրջ թեմա կա, ինչ որ ազգային հավատանգության, ինչ ուզեն կարան անել, այնպես որ տեսանք դիքը երկրների դեպքում։ Դրա համար ասենք գնալը բանը ռազմավարական դառնում։ Էդ էլ է փոխվելի միջերոց 5 տարի առաջ բոլորը մտածում էին, օքեյ, Amazon-ի սերվերները վրա կպահեն իրաց դատան բոլոր երկրներում, բայց հիմա ասենք ամեն երկիր փորձում է իր անկախությունը ապահովել, էլի։ Ծուրը դեգլոբալիզացիա է լինում այդ տեսանկյունից։ Մի հատ էսել share անեմ, ուրեմն այս նկարը ցույց է տալիս, թե որ ընկերություններն են AI-ից ամենաշատ revenue-ները աշխատել միջեմա, ու բացի Nvidia-ից իհարկե, այնց Nvidia-ն է, այնց 100 միլիարդ է ինչքան է, բայց իրանց ոնց որ ամենամեծ շահողը ինքն է իհարկե, բայց իրանցից հետո առաջ տեղում Azure-ն է, որը մոտ 4 միլիարդի նո projection-ը ասա, որ 24 թվին 4 միլիարդի մոտավորապես արդեն կծախեն, հետո OpenAI-ն է 3-4 միլիարդ, Amazon-ը, Google-ը, այսինքն բոլոր cloud provider-ներն են։ Հետաքրքիր է, որ ես չէի պատկերացնում, որ Microsoft-ի Copilot-ը արդեն 1-ից ավել միլիարդից ախել են, այսինքն productivity-ա ինքը։ Scale-ն է շատ հետաքրքիր, որը data annotation company-ա, մեր super annotate-ի նման, ու իր մեծ տեսակն է, բայց 675 միլիոն է revenue-ն անցել։ Մեկ էլ էս consulting company-ները, Accenture և մյուսները, այդտեղ եմ կարդացել, որ ահագին revenue ունեն, այսինքն քիչ լավ չեմ հասկանում իրանք ոնց են անում, ճիշտ ասած, ինչքան հասկանում եմ consult են անում մեծ enterprise-ներին, թե ոնց, ասենք, չգիտեմ, Gen AI-ը իրանց մոտ ինտեգրեն, երևի այդ revenue-ն է, չգիտեմ։ Ու գիտեմ, որ իրանք իրանց ներքին ոնց որ consultancy-ն նույնպես boost են անում
sense AI tool-երով, բայց ավել չգիտեմ։ Եթե գիտեմ, որ Copilot-ը GitHub-ի 200 այսքան աղագին revenue ունի, էլի։ Microsoft-ը դժվել են այս AI հեղափոխությունից, էլի, որտեվ ոնց որ այդ իր product-ը իր ասներ plus OpenAI-ը իշքան 40% token ունի։ Ահա ամենաշատը իրանք են բան արել, gain արել։ Բայց որ նա որ ոնց որ բայց skepticism-ը ընդեա, որ ոնց որ այդքան էլ շատ չի, համատած training-ի ծախսերի է, չա։ Ոնց որ այդքան էլ շատ չի էլ այս բանը։ Gain-ը ստացած։ Ժամանակավոր է, ասենք եթե 2000-ին նայեր ինտերնետը ինչքան revenue ունի, կարող ասենք 100 միլիարդը չլներ, բայց մը տրիլիոններ է, էլի։ Նույնը ստեղ է։ Դրա համար այդ investment-ները venture capital firm-ների մասն է դա։ Ապագայի մեջ են ինվեստանում, ու ասում են տրիլիոններ է դառնալու շուտ պայ, էլի։ Հա, ապագայի մեջ է, ու որ հետաքրքիր է investment-ի այդ է, էլի, որ դու միշտ պետք է ապագայի մասին մտածես, ու եթե ոնց որ եթե all-in չգնաս, եթե ռիսկը չվերցնես, ոնց որ հնարավոր չի հաջողության հասնես, բայց որ ռիսկը վերցնում ես, շատ հնարավոր ասենք տրակի, եթե ասեն դու դեպի լեի։ Միշտ այդ բանն է։ Ստի Բալմերը 3 տարի մեկ ելնում էր 2000-ականներին, հիշում ես, որ մոբայլի հեղափոխությունը բաց թողեց չէ սկզբում, մտածած կար։ Այդտո այն չէ մի բաներ բաց թողել։ Ահա, շատ հետաքրքիր։ Սորչա, չկարացավ մտնել թեմայի մեջ։ Մի հատ էլ բան ցստամ, էսի շատ հավեսնա, այդ քեզ էլ քեզ չգիտեմ ցույցեմ տվել թե չէ, էս վերջերս LLM-ների հետ էի շատ խաղում։ Open source LLM-ների հետ, հա, on device. Այս բանը Hugging Face-ը, դա այն site-ն է, որտեղ բոլոր AI մոդելներն են, ոնց որ GitHub-ն է AI մոդելների։ Այդպես ոնց որ գնում ես Hugging Face, հա, models գնում ես։ It's shot twin site-ից շատ քիչ է ելի շփվել իր հետ, դա շատ popular է իհարկե։ Գնում ես text generation, այս սախ ամենա ոնց որ շատ օգտագործվող download եղած, like արած մոդելները ստեղ կան, օրինակ այս Quen-ը Alibaba-ի LLM-ն է, որը image-ը շատ լավն է, and open source Llama-ի level-ի LLM ունեն իրանք հիմա։ Բայց ոնց որ հարցն էր, ոնց օգտագործես սրանք ամենալավ ձևով, հա, քո կոմպի վրա, եթե ուզում ես տեսնես, որն է լավ աշխատում, ինչ որ տեստեր անես եւ այլն։ Դուս եկավ մի հատ sense tool կա, կոչվում է LM Studio։ Այս LM Studio շատ հավես բան է։ Ուրեմն, եթե ուզում ես ինչ-որ մի հատ մոդել տեստավորես, ենթադրենք գնանք, օրինակ, այս Quen-ը։ Quen-ը 7 միլիարդ instruct բանն է, մոդելն է, copy ես անում ես Hugging Face-ը, գալիս ես այդտեղ, սխում ես discover, այս այդ հենց այդ էլ կտրած էր ոնց որ թե, սխում ես, ինքը բերում է, ու ստեղից բոլոր մոդելները քվանտիզացված էլի, տարբեր, ասենք, չգիտեմ, 2 բիտանոց, 3 բիտանոց, 4 բիտանոց, 16 բիտանոց, ստեղ բերում է, ու կարաս ցանկացածը դնես, download անես, հետո գնաս տեստավորես ուղղակի, ես ասենք, լիքը մոտս ունեմ, ասենք, չգիտեմ, այս 0.5 միլիարդանոց մոդելն է, որոնց աշխատացնում ես կոմպիտ վրա, ասենք, աշխատում է արագ, շատ հավես, շատ ավոր հեշտացրել, ինչ output-ը տալի, այսինքն քո prompt-ին շուտ output-ը տալի, չէ՞, դի մաստով է տեստավոր։ Հա, հա, այսինքն այս տեքստը ես տալիս եմ, օրինակ ասում եմ who are you, ու տենց ոնց, I'm an AI assistant, այսինքն text generation-ը, այս ասեն կարամ հիմա կամ փոխեմ Finn, Microsoft-ի, հա, Finn դնեմ, այս ինքը load անի, այս աղին մեծ մոդել է, էլի, տենց մի 2 գիգեր ինչ կան էր, այդ ասեմ who are you, ինքը ասի, դու չտանդաղ աշխատում ես մեկը, այսնց խորացավ ինչ-որ երկը, այս ինչ-որ շարունակում այլի իրականում, քանի որ տեքստ կար ստեղ, մի խոսքով, իրավիճակները, ու տենց կարած լիքը գնաս, չգնեմ, պրոմտը փոխես, system prompt-ը, հա, փոխես, գնաս ինչ-որ պարամետրեր փոխես, որ ավելի լավ աշխատի, այնպես point tool են սարքել մի խոսքով LLM-ների հետ։ Ուրիշներն էլ կան, բայց ես ինձ այնքան լավ են սարքել, որ հավես ինտերֆեյսով։ Մեր ստարտափներ կան, Միքայել առաջ են գնում,
ոչ միայն կարողանում ես ոնց որ մի ոնց որ output input output ստանաս, այլև կարող ես համատես իրար հետ ինչ որ գնահատականներ տալի, I think benchmark է տալի, չգիտեմ, for on, մածը դրա համատ քո use case-ի համար, քո ոնց որ prompt-ների համար համատում ասում էլի, այդ դրա լավ բան։ Այսինքն ինչ որ տեստեր տեստեր ես կարում ռանան ես տարբեր LLM-ների, հա, ու benchmark-ը։ Դա դի open source-ը լեն, չէ, որտեվ այդ որ ինչ որ LLM-ս release անում, գնում ինչ որ միանգամից հրապարակում ես դրանով քո ռեզուլտատները։ Այդի տեստերն են կոնկրետ, իմ ասածը կոնկրետ քո, ասենք podcast-ը CRISPR-ում ունենք լիքը transcript, ուզում ենք այդ transcript-ներով այդ prompt-ը սարքենք, որ տարբեր տենք ավելի մոդելները ոնց են summarize անում։ Հիմա մի ձև էնա, որ գնանք API-ներով ինտեգրվենք 10 հատ բան tool test 10 հատ API տեստավորենք, մյուս ձևը այն է, որ այդ ձևի բան tool-ում prompt-ը գրում ես, մի հատիկ prompt, ինքը 10 հատ համատում է, քանի որ ասենք for on կամ cloud-ը ամենաթանկն է, նաև quality benchmark-ներ ատարի, ուղղակի քո use case-ի համար ոնց ես դու համատում մյուսները հետ, էլի։ Ահ, շատ հավես է, դու ուզում ես ինչքան արագ զարգանում ամեն ինչ բոլոր tool-ինգը բան։ Okay, մի հատ էլ հավես թեմա կար, fascinating էլի, Neuralink-ը, Elon Musk-ի, ես վերջերս ալգին պրոգրեսը արել, տենց շատ ֆանտաստիկայի ժանրից է, բայց ոնց որ թե մարդի ինչ ֆանտաստիկայի ժանր կա սկսում անել, հետո մի օր արդեն այդքան էլ ֆանտաստիկա չի դառնում, ուրեմն որպես հիշացում իրանք ոնց որ գանգը մեջ ծակում են, մեջը մի հատ բաներ են մցնում, ինչեր են մցնում, դիոդ, հա, էլի ինձ կպնում են ուղեղին, մի հատ device են դնում գլխիդ, պրամոյ մտնում են խելքիդ մեջ, այսպես ասած, ու տենց computer brain interface են սարքում, ու այս իրանք սկզբից դա անում էին, հիմա էլ են դա անում իհարկե, ինչ-որ հիվանդություն ունեցող մարդկանց համար, ովքեր մոտ եթե դու կարողանաս, ասենք չգիտեմ, ինչ-որ բան replace անես, փոխարինես ուղեղում, կարողանաս սկսում են ինչ-որ գործողություններ անեն, նրա իրանց առաջին պացիենտը մի հատ մարդեր, չես մանրամասները չգիտեմ, ինչ-որ քիչ կարողություններ ուներ, ասենք չէր կարողանում շարժվել բան, ու դրել են այդ device-ը, հիմա այդ մարդը սկսել է ինչ-որ խաղեր խաղալ կոմպյուտերով, ու ոնց շատ լավ խաղալ, շախմատ խաղալ եւ այլն, էլի, ու ոնց ավոր successful էր գնացել այդ առաջինը, հիմա երկրորդի վրա են դրել, ու էլի ինչ-որ բավականին լավ, ոնց դաժ վիդեո կար, չունեմ մոտս, բայց ոնց որ բաներ, ոնց այդ shooter բաներ խաղեր խաղում, բավականին լավ, ու ինչն է հետաքրքիր, որ սկսում են պատմել, թե ես ուր ա գնալու, ոնց որ այդ մի բան է, չգիտեմ, ավելի այնպես հիվանդություններ ունեցող մարդկանց դրանով ինչ որ super power-ներ տաս, հա, իսկական super power-ներ տաս, էլի, որը դեռ շատ մեծ մարքեթ է իրական, օրինակ Elon Musk-ին լսում ես, ասումա եթե դու ասենք եթե ուրիշ մարդ ա, մի քիչ նո էս հիմա չէ, բայց մի քանի տարի հետո հնարավոր կլինի ինչ որ ակնոս դնի կամերայով, ենթադրենք, դա կպնի Neuralink-ին ու ինչ որ փոքր ռեզոլյուցիա, բայց տեսողություն ունենա, այսինքն այդ մասը ուղի, որը չի կարողանում, որը տեսողության համար է պատասխանատու լավ չի աշխատում, ոնց որ իրանք վերականգնեն կամ փոխարինեն այդ device-ով, կամ էլ ասումա, բայց եթե ոնց որ գուր չես, բայց օրինակ ուզում ես ինֆրառեդ տեսնես աշխարհը, ոնց որ դել կարաս անես ապագայում, կամ ինչ որ ռադիո, ուրիշ ռադիո վեյվեր տեսնես, նո փոխես, ինչ-որ ապ ունենաս, ինչ դնես, ինչ սկսես տեսնել աշխարհը ուրիշ ձևի, շատ բան է, էլի ֆանտաստիկ, ու հիմա ինչ ոնց որ այդ ոնց որ կարելի ասել չէ լավ, ինչ ա գիժ է այս մարդը, չի, բայց արդեն երևի իր դեպքում չի աշխատում այդ արգումենտը, ամենահավես use case-ը չասցիր, է ամենատպավորը, ասմա հիմա մենք երբ որ խոսում ենք, դաս միջինում մի բիթ վարկյանում ենք խոսում, եթե երկուսս մոտ նրանք դրած լինի, ոքի կմտածենք իր կհասկանանք ոնց էր, հայտ էս էլ չեմ հավատում, ճիշտ ասած չեմ հասկանում ինչ է խոսում, չէ, բայց մեր մտածելու արագությունը ոնց է արագանալու, դա չեմ հասկանցենք, իստմա դու 10 անգամ արագ ես մտածում քան խոսում, հա, բայց լիքը hallucination-ը bullshit-ը մտածում, բայց որ խոսում եմ արդեն structure-ը դա էլի գալիս, այսինքն հիմա գնաս այդ bullshit-ը լսեսին, ինչ հասկանաս դրանից էլի, այսինքն լիքը փոքր է entropy-ն
այդ խոսակը, այդ մտածածի մեջ։ Մեր հետաքրքիր բանկը, եթե օրինակ չէ բան ես մտածում, որևէ սուտա, որևէ դիգիտալ որ ճիշտ է, սուտա, հետո դու դա բառացի ասում ես դրա հակառակը, ոնց որ իմանալով ճիշտը որն է, էլի։ Ոնց որ Neuralink-ը կարող է դեն մեկտը լսի։ Ասկան կարա դառնա դիտեկտոր լեժետ որ ասում են, սոցիալ դիտեկտորը թե չէ։ Մտնելու է ուղիղ մեջ ամեն ինչ լսի, էլի։ Հետո տենց crisp ենք դնելու վրան սա ռեկորդ։ Եթե ունի տենց սիստեմատիկը use case-ը դա բացվում։ Որ ձեշտ օգնելու են մարդկանց, չէ՞։ Չէ, դա որ use case-ն է, նայ, մեծ use case։ Եթե ես ու դու այդ խոսում ենք, ինչու բանը կզում համոզեմ, ասեմ ախպեր անկես է տենց մտածում, դու էլ չես հավատում ինձ, բայց երբ որ դու լսես ինձ կտաս որ ուղիղ մեջ ճշմարտություն է, դա աշխարհից մի ավելի լավ կդառնա այդ connection-ը։ Manipulation-ը ոնց որ կարաս detect անես ու տենց էլ չի լինի կվերանա, հա։ Ինչո՞ւ մա որ Alex Friedman-ի մոտ են գնացել ամբողջ թիմով, մի հատ այդ 7 ժամանոց podcast-ը, դաս լսեցի, ագի տպավորի չա, ոնց որ։ Ոքի չեմ հասկանում ինքեն դա ինչ է անում։ Այդ բոլոր co-founder-ները, դաս ԱՄԿ-ի neuroscience-ի ու բանի սուպեր գիտնականներ են, ինժեներներ են եւ այլն, եւ այլն։ Ինքը ոքի միտեղ բոլորին հավաքել է ենթադրում, էլի։ Ինքը ինքը ախր հենց այդ է, էլի, ինքը հավաքել է ֆինանսավորումը, կարացել է ստանա, սաղ այդ մարքեթինգը անում է ու approval-ներն էլ կարող է ստանա։ Սա ամենադժվար բանն է, երևի։ Ну, նրան զուգահեռ դժվար բան է, էլի, որը որ հենց entrepreneurship-ն է, էլի, չէ՞։ Այդտեղ տիպա։ Մեկը Իտալիայի վարչապետը Ցիլիբիլիան։ Փաբլիկը հասցնեմ, հա։ Մեկը ասեց 200-ից մարս ենք թռնելու։ Իրանք մենք չէ։ Բայց հենց որ ուղակի ռակետով, չէ՞, այսինքն մարս չի գնալու դեռ։ Մարտը կարծեմ 38 թվին էր նախատեսում։ Երևի։ Բայց հա, ինչ որ ասում է 2 տարին մեկ է այդ պատուանը բացվում։ Ճիշտ, հա, այդ ժամանակ 2 տարին մեկ կարան փորձեն։ Էս գիտես ինչ էի մտածում այս 2 օրը։ Ոնց որ տենց հաճախ լինում է, որ ասեք չեմ, որ շաբաթ կիրակի է, կամ ինչ որ ազատ օր է, արձակուրդ կամ ինչ որ տենց մի բան։ Իտալիա։ Չէ, Իտալիայում դե որ ֆրֆրում ենք, տենց լիքը զբաղմունք կար, բայց որ ստեղ եմ լինում, տենց լիքը լոգշա էլի լինում, ու շատ ավելի շատ է լինում մոտս, քան առաջ էր, այսքան եթե ազատ օր ալում, շատ ավելի ծաներ եմ տանում էտի, այսքան ինչ-որ բան չեմ անում, պրոդուկտիվ չեմ լինում, շատ ավելի ծաներ եմ տանում, քան թե առաջ էր մոտս, ու սկսել եմ մտածել էտի նրանցա, որ ինքան բան է, ոնց որ կյանքում տեղի ունենում, ասենք, շապատվա օրերին, հա, աշխատանքային օրերին, ահա որ ցնցուցի միտինգից միտինգ, այս հանդիպում են, հանդիպում է, այս իդեա, այս հրա մեջ խորանալ, ոնց որ շատ ակտիվացել է, ոնց որ ուղեղը սովորել է դրան, ու ոնց որ բայց առաջ տենց չէր էլի մոտ կյանքը, համառանդ շատ ջահել ժամանակ, հիմա երբ որ տենց որ ազատ բան անում, ահա որ դանդաղ է, ոնց որ ժամանակը գնում, ու հիմա պատկերացնում եմ այդ մասկի մոտ ոնց է, էլի, եթե դու ասենք մի օր ասենք ռակետըս դրցնում, մի օր Neuralink է սանում, տնսավորը Twitter-ում ինչ-որ բաներ ես գնում, հետո Իտալիայի վարչապետի հետ զիլիպիլիանում, Թրամփին ես բանում, ուշում տծվում է այդ մարդը, տենց կարողանում ազատ ժամանակը չմեռնի, էլի։ Էդ էլ հումորներ անեմ, ասում ես այլ մորակային։ Երևի դա բացվում ամեն դեպքում։ Ես վերջերս տենց բաներ, չէ, այ չեմ հասկանում ոնց անում ճիշտ, ասած, ես վերջերս Twitter-ը մատ շարքեր սկսել եքսում, ասում է փաստորեն որ ես հումորներ եմ անում, ու մարդիկ չգիտեն այդ կոնտեքստը, չեն ճգում հումորը, քան է խնդալու չի։ Հա, բայց ինչ է շատ վատ հումորներ էր արել։ Հա, շատ, ասեք կարող է անգլիոջ հետ խոսալու, ցած իրար հետ խոսում են մարդիկ 20 տարվա անգլիներ, հետո նույն բանը բերում Twitter-ը անում, ու իրան 100 միլիոն մարդ է հետևում, հետո ասում է ինչ են մարդիկ էս քննադատում, էլի։ Շատ ունիկալ է, բայց ոնց էր ուղակի լիքը entertainment-ը բերում, լավ։ Ինչ է, ես ինչ որ մյատ էլի խնդալու բան էի նայեմ, տենց, հա, ասում է, դե, այդ բր ասում է, դա ինչ որ բանա չէ, դոջի է, չէ, այդ department-ը, եթե Trump-ը ընտրվի, ինքը գնալու է Department of Government Efficiency համար պատասխանատու լինի։ Օպտիմիզացիայով զբաղվի government-ը, էլի, ծախսերի ու մարդկան։ Հիմա տենց, դոջի, ով չի եմ ոնց են հետիք արդում, դոջ, հիմա ասում է, ես Dodge father-ն եմ, էլի, ելնելու։
Ուտենց սկսեց այդ բանի Godfather-ի ձևերը անել, այդ բանի հետ այն Jake-ալի հետ գալու են մոտը, ստենց սպան ձևով ստեմ մաֆիոզի ձևով ստեմ հետերը ավոր ջրիկը ու մեկ էր այդ իմենտի ժամանակ որ սկսեցին ասել սկսելոս այդ օպտիմիզացիաները անել, ասում չեմ ճոգում, ուզում եք հիմա ֆանը տենց խփեն մարդիկ ոնց որ սպանեն, որտեղ բարձր ասենք միլիոնավոր մարդկանց շահերն է խփելու էլ այդ գործը, որ սկսի անել. Բայց իմ ժերը դա չի դա ամենայն լոբե կառավարություն 80%-ին կարելի է գործից անել, ոնց երկիրը քշանակի ուժը կարող ավելի էֆեկտիվ աշխատել. Ճիշտ, ավելի էֆեկտիվ միանշանակ, ու ես կարծում եմ, որ այսինքն մի բան որ առաջ չգիտեի ու հիմա տենց գիտեմ, բայց չգիտեմ ինչ կանով է, ոնց որ ճիշտ ու ոնց որ ճիշտ արգումենտ դա, այնա որ շատ կառավարություններում ոնց որ սոցիալական խնդիր լուծել է մեծ թվով աշխատակիցներ ունենալը, հա, այսինքն լիքը մարդիկ կան, որոնք ոնց որ կարող է ինդուստրիայում իրենց չգտնեն, բայց ասենք կառավարությունում ну շատ շատ մեծ է, չէ՞, կառավարություն ասելով նկատի ունենք, հա, էլի կառավարություն, այդ բոլոր իր ճյուղերով կառավարությունը, պետական ապարատ, պետական ապարատ, այո, բայց այդտեղ ասենք աշխատանք ունենան, ու եթե դու գալի դրան կպնում ես, տարբեր խավի մարդկանց ես կպնում, սոցիալական, ու դա ավոր, ոնց որ դա ամեն մեկի հակով չի, էլի, այսինքն իրոք ես հավատում եմ, չնայած չեմ ուզում Տրամփը ընտրվի, բայց իրանց տեսանկյունից տենց չեմ ուզում ընտրվի, որ ծուր Հայաստանի հետ կապված, բայց Ամերիկայի տեսանկյունից կարծում եմ, որ իրոք տենց պատմական հնարավորությունը էլի, որ ինչ որ efficiency օպտիմիզացումներ անեն իրանց մոտ, որտեվ ահա որ մեծացել, դանդաղացել, կորումպացվել է այդ ապարատը, ամեն 100-ը 1 միլիոն դոլար Ամերիկայի արտաքին պարտքը ավելանում, ամեն 100-ը 1, հա, մի հատ տենց բան էին share արել, երևի տեսար, չէ, անցած ոնց որ all-in-ին էր, որ ինչ որ չեմ Նյու Յորքի City-ի համար, չեմ ծրագիրներ սարքել, օրակլներ սարքել, ոնց որ դե մտած սոտից հիմարություն, որ 600 միլիոն դոլար են էլի տվել օրակլին դա սարքելու համար, ու այդ ընդհանրը մի դեպք է այդպեսի, ես վստահ եմ Հայաստանում էլ է այտենց այդ 600 միլիոն չէ, բայց մեր բյուջեին համապատասխան մեծ չափսի, այտենց ցանկացած կառավարության մոտ կա այդ այդ ոչ կոմպետենտության ու բանի տարբեր բաների պատճառով դա տեղի է ունենում, ու եթե դու գնաս դա ոնց որ օպտիմիզացնես, իհարկե լիքը բաները ավելի էժան ու արագ կկատարվի, քան թե հիմա է կատարում ամբողջ աշխարհում։ Երեք մեկը պատմում էր, որ պետական մարմիններից մեկին եկել են դեմոին առաջ ChatGPT-ին, ու հետո առաջարկել են տարեկան 200,000 դոլարով իրանց ոնց որ դեպարտամենտին տանել, ռիսելլեր, հա, ոնց որ, այս մի անգամ տենց մի անգամ ինձ ասեցին տենց բանի ժամանակ էր, անցած տարի էր այդ Ղարաբաղի թեմաների ժամանակ գրեցին, ասեցին դու գիտեք, ասում ես թուրքերը access են ստացել ChatGPT-ին ու իրա միջոցով ոնց որ կարողանում են ուժեղ Twitter գրեն, ասում ես մենք ոնց անենք, просто գնացեք ChatGPT-ի ձրի է, ասում էլի բոլորին հասանելի է, ստենց հատ ընց աբսուրդ դեպքեր շատ է լինում ինձ թվում է, դե հիմա դա, yeah, okay, շատ լավ, ուրիշ բան կար այսօր cover անելու, կամ այդ Vice-ի խորդ cover անենք, դա 10 րոպե ունենք, օ ես, հա, մի հատ ուրիշ բան արի cover անենք, ես իրականում էսի ուզում եի այսա share անեմ այս Paul Graham-ի բաներից ամի հատ, խորհուրդներից էլի, ասում է, if you're a startup trying to decide whether to sell to startups or do enterprise deals, you should usually choose startups. They are the early adopters, they don't have as much money, but they decide quickly and they will have a better influence on your product. Այսքան ինչ է ասում, ասում է, եթե ինչ-որ product ունես, ուզում ես ծախես ու կարաս ծախես ինչ-որ startup-ի, կամ էլ ծախես ինչ-որ enterprise-ի, ավելի մեծ կամպանիայի, այսինքն միշտ, ինքը ասում է սովորաբար, բայց ես կասի համարյա միշտ ընտրի ստարտափին, որովհետև ուստեղ լիքը պատճառներ կան, էլի, թե ինչու մենք էլ ենք ոնց որ գնացել անցել դրա մեջով, շատ պատճառները հետևյալն են, որ չգիտեմ, կարող ինչ-որ մեծ ընկերություն գա,
ասի վայս ինչ լավ բան ես անում, դու էլ շատ փոքր լինես, ինչ որ բան ես ասում արդ։ Հա, ուղղակի ուզում եմ ասել, որ ասում ենք ստարտափ, դա ամերիկայի ստարտափների մասն է խոսքը, enterprise-ը ամերիկայի, այսինքն Հայաստանում չգիտեմ, պայմանական BigStory-ը ամերիկայի scale-ի համար շատ փոքր company է։ Դրա համար դա կարևոր է, էլի։ Կարելի ասել պայմանական չգիտեմ, մինչև 500 հոգանոց team, մինչև 1000 հոգանոց team, էլի։ Դա ամերիկայում համարվում է փոքր company, դա կարևոր է։ Հա, շատ շատ կարևոր է։ Այո, ոնց որ enterprise Հայաստանում չգիտեմ, տենց շատ չեն, էլի։ Տենց 2-3000, չէ, ամերիկայում սովորաբար տենց մի 10000 հոգի ավել աշխատող ունեցող ընկերություններն են, ու 5000 պլյուս լավ համարենք։ Ու իրանց ինչի է դժվար ծախելը, որովհետև իրանց մոտ նախ ամեն ինչ դանդաղ է, այսինքն հնարավոր չի դու մի շաբաթում ինչ-որ բան ծախես։ Մենակ այդ COVID-ի ժամանակ էր հնարավոր, որ արագ CRISPR-ին առնում, տենց ասենք մի շաբաթում եղել է, որ ծախել ենք շատ մեծ ընկերության, ասես մենք էլ գաղափար չունենք ոնց է, էլի այդ ծախելու process-ը։ Բայց սովորաբար այդ կավա, տենց չեմ, մի տարում եթե կարանաս ծախես, այդ լավ է։ Ես եթե դու ստարտափ ես, չունես այդքան փող ու համբերություն ու ռեսուրս, որ կարանաս մի ոնց որ մի քո դիլը այդքան երկար տևի, հա, ու կարող է մի տարի անցնի, ուղղակի չառնան, վերջում ուղղակի security review չանցնես, կամ էլ ոնց որ բան անեն, փոշման են, հա, ու դրա համար շատ կարևոր է արագ, հնարավորինս ավելի արագ ֆիրմաների հետ աշխատել, հնարավորինս ավելի արագ ֆիրմաներին ծախել ինչ-որ բան, որովհետև իրանք շատ արագ կասեն քեզ, ֆիդբեք կտան, արագ կառնեն կամ չեն առնի, արագ կանցնես իրանց security review-ները, ու ոնց որ ավելի լավ product կսարքես իրանց համար։ Այդ դղի է կարևոր, որովհետև երբ որ դու նոր ես startup սկսում, հաճախ դες կարող ենք որ մեծը գա, մեծ ընկերություն գա, ասի դու շատ ոգևորվես դրանից, ասես wow, այս ընկերությունը AT&T-ին հետաքրքրվեց ինձ նով, բայց ոնց որ թե ինչի տակ ես մտնում դու։ Այդ կոնկրետ down-ը ասենք Verizon-ը մեր դեպքում, որ նոր ենք սկսում Verizon-ը մեկը, չէ, հա, հա, դա շատ ենք սիրում, քիչ արդ աշխատանք, հետո դες մի տարի տևում է, հա, ու չէ շարժվում, ասենք մենք այն որ meeting ես ունենում, ինքը ասում է, դե օքեյ, հեսա այս հաջորդ բանը կանենք, դե մեր համար, մեր ժամանակային ոնց որ բանի մեջ, dimension-ի մեջ, դա ոնց որ վաղն է, դա ամենաուշը վաղն է, իրանց մոտ դա մի երկու ամիս հետո, հա, ու ոնց գժվում ենք, ոնց էլի, ոնց խիչ են սրանք շարժվում։ Մի խոսքով, այդ ճիշտ է, եթե քո product-ը հենց enterprise-ի համար է, իհարկե ճիշտ է, որ enterprise-ի հետ աշխատես ու դառնաս այդպիսի կամպանիա, սովորես դանդաղ գնալ, անվտանգություն, process-ներ եւ այլն, ոնց որ իմանաս, որ հետա քո ճանապարհը, բայց եթե ունես հնարավորություն երկուսին դիտարկես, ավելավա ավելի փոքր արագ որոշումներ կայացնող ընկերությունների հետ աշխատես։ Okay, լավ, եղավ, մերսի բոլորին, ավես քննարկում էր, մինչ շփոթ, հաջողություն։